բաց եմ թողել բոլոր այն նեգատիվ բաները, որոնք կատարվում էին։ Շոու բիզնեսը զզվելի տեղ է ու միշտ այդպես ա եղել։ Ես չեմ խոսում իմ տարիքային ժամանակահատվածի մասին միայն։ Չէ, Ես խոսում եմ առհասարակ, մինչև ինձ, առհասարակ։ իմ ժամանակ ինձնից հետո, հիմա էլ լիքը երիտասարդ, շատ տաղանդավոր մարդկանց հետ եմ շփվում եւ սիրով։ Իրանք ինձ են սիրում, ես իրանց սիրում եմ, ինչ որ բանով ուղղություն եմ տալիս, իրանք ինձ կարողանում են ուղարկեն իրանց առաջի դեմոները, ինչ որ բան փորձում եմ օգնեմ, փոխում են մարդիկ, լսում են, եւ երբ իրանց տեսնում եմ, զգում եմ, որ իրանք ճիշտ այն դրության մեջ են, ինչ որ մենք էինք, ինչ որ ես էի։ Փորձեր, փորձարկումներ, շփում, խառը։ Խառը։ Փորձը դա պրոյեկտի ամենագլխավոր բաների Դու իմ մեջ համար էր։ ինչ որ առումով խառն էիր։ Բայց գիտես ինչու՞։ Որովհետև գլխիս անընդհատ մի բան գալիս էր։ Միշտ, միշտ իմ մոտ ինչ որ մի բան խանգարել է։ Ես վերջերս շատ եմ խոսում նրա մասին, որ մամայիս ասում էին, որ ինքը ջղայն է, անընդհատ կռիվներ է անում, փորձում է ինչ որ թեմաներ սարքի եւ այլն, բայց դա հենց այնպես չի եղել։ Այդ մարդը չի զարթնել ու որոշել էս ինչի հետ կռիվ անի։ Չի կարա պրոստը վեր կանա գնա հանրային հեռուստատեսության նախագահի հետ կռիվ անի, չի կարա։ Ինչ որ մի բան եղել է, չէ, որ կռիվ է անում։ Ինչ որ մի բան անարդար է, չէ, իմ մաման արդարության թագուհին էր։ Ինքը զզվում էր անարդար բաներից։ Ինքը ասում էր՝ ավելի լավ է ինձ ճիշտը ասես, ասես չէ, քան ասես հա, հետո խաբես ինձ։